Երևանի ընդհանուր իրավասության դատարանը բավարարեց քնչական կոմիտեի միջնորդությունն ու 2 ամսով կալանավորեց գերեվարված երկրորդ վարձկանին։ Ազգությամբ արաբ 32-ամյա Յուսեֆ Ալաբեթ Ալ-Հաջին մեղադրվում է միջազգային ահաբեկչության, զինված ընդհարումների ժամանակ միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի լուրջ խախտումների և վարձկանության հոդվածներով։ Քնչական կոմիտեն գիշերը հրապարակեց Հաջիի հարցաքննության տեսագրությունը, որտեղ նա պնդում է, որ իր կամքով է ցուցմունք տալիս. Սիրիայում հավաքագրված, Թուրքիայով Ադրբեջան տեղափոխված Արաբը իրավապահներին պատմել է պատերազմական գոտի հասնելու իր ճանապարհը եւ ասել, որ Ադրբեջանի զորամասերից մեկում տեսել է թուրք բարձրաստիճան զինվորականների, ավելի վաղ նույնաբովանդակ ցուցմունք էր տվել գերեվարված մյուս արաբ տղամարդը, որին նույն հոդվածներով արդեն մեղադրանքի առաջադրվել։ Երկրորդ զորամասում էին գտնվում Շեյխ Իբրահիմն ու Աբու Համշան։ Մոտ 5 անձ զինված ատրճանակներով շրջում էին նրանց հետ, ինչպես նաև նշված զորամասում էին գտնվում ևս 500 հոգի սիրիացի արաբներ, ովքեր կրկին գումարի դիմաց էին եկել կռվելու։ Բացի այդ, նշված վայրում կային թուրք և ադրբեջանցի զինվորականներ, ովքեր շփվում էին Շեյխ Իբրահիմի և Աբու Համշայի հետ։ Աբու Համշան հանդիսանում է խմբավորման ղեկավարը, նա էր ղեկավարում Սիրիայից Ադրբեջան եկող վարձու զինվորականներին և պատասխանատու էր նրանց համար։ Նոյեմբերի 2-ին ձերբակալված Իդլիբ նահանգի Զիադիա գյուղի բնակիչ գրել կարդալ չիմացող հայրենիքում անասնապահությամբ և հողագործությամբ ընտանիքը պահող Հաջին հայաստանցի իրավապահներին պատմել է, որ 15 օր առաջ հարևան գյուղի բնակիչ Իբրահիմ անունով իր ծանոթը, ում դիմում էին որպես Աբու Ահմադ, իր տուն եկել է և հայտնել, որ Ադրբեջանում եռամսյա զորավարժություններ են, կարող է մասնակցել, ինչի համար ամսական $2,000 կստանա։ Ընտանիքս դեմ էր, պատմել է 5 անչափահաս երեխաների հայրը։ Բաբալ Սալամ անցակետում հավաքված են եղել շուրջ 500 անձ, որոնք բոլորը սիրիացի արաբներ էին։ Առավոտյան ժամը 8-ին այնտեղ է եկել Աբու Համշայի եղբայրը, ում անունը Սեյֆ էր։ Երբ Սեյֆը եկավ, նա հայտարարեց, որ իրենք մեզանից ոչ ոքի չեն ստիպում, մենք գնալու ենք ամսական $2,000 վարձատրության դիմաց, ով ցանկանում է կարող է վերադառնալ, բայց եթե որոշեք մեզ հետ միասին գնալ Ադրբեջան և այնտեղից ինչ-որ մեկը ցանկություն հայտնի վերադառնալ, ոտքից կկրակեմ և չեմ թողնի։ Աբու Ահմադը Հաջիին պատմել է, որ ընտրում են 20-ից 40 տարեկան տղամարդկանց և որ իրենցից առաջ ևս 500 մարդու են տեղափոխել Ադրբեջան։ Հոկտեմբերի 18-ին նաև ևս 500 վարձկաներ հասել են Ադրբեջան, տեղավորվել են կենտրոնական զորամասերից մեկում։ Ադրբեջանի օթանավակայանում վարձկաներին դիմավորել են Ադրբեջանի և Թուրքիայի զինծառայողները, ապա ուղեկցել զորամաս, որտեղ ևս թուրք զինվորականներ կային, հարցաքննության ժամանակ պատմել է արաբ տղամարդը։ Մենք թուրք զինվորականներին զանազանում էինք իրենց համազգեստի վրայի դրոշներից։ Գերեվարվելուց հետո իր առաջին կարճատև հարցաքննության ժամանակ Հաջիի պարանոցից կախված էր թվերի համակցությամբ վզնոց։ Երկրորդ հարցաքննության ժամանակ նա պատմել է, որ բոլոր վարձկաններին համարակալում էին, իրենց զինվորական համազգեստ են տվել, զինել ռուսական զենքով ու դանակներով և ճանապարել ռազմաճակատ։ Արաբ վարձկանը պատմել է, որ հասնելով ռազմաճակատ, իրենց հրահանգել են դիմացի հատվածում գտնվող հայկական գյուղում սպանել բոլորին, այդ թվում քաղաքացիական անձանց, ամեն հայի համար $100 գլխագին են խոստացել։ Չնայած գերեվարված վարձկանների վկայություններին, բազմաթիվ հեղինակավոր լրատվամիջոցների ու կազմակերպությունների հետաքննություններին, Իլհամ Ալիևը այսօր կրկին հերքել է Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի կողմից մարտական գործողություններում սիրիացի վարձկաների ներգրավման մասին տեղեկությունները և պնդել, որ իրենց վարձկաներ պետք չեն, Ադրբեջանը լավ սպառազինված 100 հազարանոց բանակ ունի։ Իսկ Թուրքիայի աջակցության մասին էլ ասել է, թե դա բացառապես բարոյական և քաղաքական օգնություն է։ Մինչդեռ արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանն այսօր խորհրդարանում լրագրողների հետ զրույցում ասել է, որ հայկական կողմը բավարար ապացույցներ ունի վարձկաների ներգրավումն արգելող միջազգային կոնվենցիայի և այլ փաստաթղթերի խախտման վերաբերյալ։ Ունենալով նման պարտականություններ, եթե հանկարծ պարզվի, որ իսկ դա կարծում եմ արդեն պարզվել է, որ ունենալով նման խումբ պարտականություններ պայքարելու ահաբեկչության ֆինանսավորման դեմ, դեռ մի բան էլ պետությունը ինքն է ֆինանսավորել ահաբեկչությունը կամ զինել վարձկաններին և տեղափոխել հակամարտության գոտի, օգտվել ինքնորոշման իրավունքի համար պայքարող բնակչության դեմ, դա բավական լուրջ հետևանքներ կարող է առաջացնել բազմաթիվ կոնվենցիաների շրջանակներում և կառավարությունում բոլոր իրավական հնարավոր պրոցեսները բավական մանրամասն քննարկվում են։ Քնչական կոմիտեի նախագահի տեղակալ Արթուր Մելիքյանն էլ հավաստիացրել է, առաջիկայում կհրապարակեն բոլոր ապացույցները։ Քնչական կոմիտեում քննվող քրեական գործի նշանակությունը շատ-շատ մեծ է, ինչպես քաղաքական, այնպես էլ իրավական առումով, բայց գործի ամբողջական արդյունքները, այսինքն ձեռքբերված ապացույցները, որոնք փաստական, յուրաքանչյուր փաստական հանգամանք բացահայտվում է որոշակի ապացույցով, այդ ապացույցները նախաքննության միջանկյալ և ավարտական փուլերում կօգտագործվեն, իմ կարծիքով, ինչպես քաղաքական
դաշտում քննարկումների ժամանակ, այնպես էլ իրավական հարթակներում։ Քնչական կոմիտեն վարսկաների բացահայտման գործերով համագործակցում է ազգային անվտանգության ծառայության հետ։